Մարի օր սիրելի հեռուստադիտողներ, այսօր մայիսի 5-ն է եւ Երևանի ավականու ընտրությունների քվեարկության օրը։ Մեդիակենտրոնը այս կապակցությամբ կաշխատի հատուկ ռեժիմով եւ ես Դիանա Մարկոսյանը եւ իմ գործընկեր Կարինե Իոնեսյանը պարբերաբար ժամում եք կտեղեկացնենք ընդհանրապես ընտրությունների ընթացքի կապակցությամբ, բացի այդ ստուդիայում կհյուրընկալենք հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների, քաղաքագետների, դիտորդական առաքելություն իրականացնողների, քաղաքական գործիչների, իրավաբանների եւ իրավապահների, ինչպես նաեւ իրավապաշտպան կազմակերպությունների ներկայացուցիչների։ Բացի այդ, մենք տեղամասերում կունենանք հանդային լրատվության ակումբի 10 լրագրողների, որոնք պարբերաբար կներկայացնեն տեղեկատվություն MyNews AM կայքերում։ Այսօր քաղաքապետի ընտրություններն են, դրանց մասնակցում է 6 կուսակցություն և 1 դաշինք։ Քաղաքում կբացվեն 464 ընտրական տեղամասեր, ընտրողների ցուցակում ընդգրկված է 816475 մարդ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամանով մայիսի 5-ին կայանալիք Երևանի ավականու ընտրությունների ընթացքում պատշաճ հասարակական կարգն ու կանոնը հաստատելու ընտրությունների անցկացման բնականոն ընթացքն ապահովելու նպատակով ոստիկանությունում ձևավորվել է համակարգող խումբ, գործում է 102 բազմուղի ցանցը, նաև 546912 և 546914 հեռախոսահամարները։ Ընտրությունների ընթացքում արձանագրված անօրինական գործողությունների մասին կարող եք ազանգել նաև համակարգող խմբի անդամ Երևանի քաղաքային վարչության պետի ծառայության գծով տեղակալ ոստիկանության գնդապետ Վալերի Օսիպյանի 093-20-0090 հեռախոսահամարով։ Ոստիկանությունը նախընտրական շտաբերին կոչ է արել ցանկացած իրավախախտման դեպքում ահազանգել նշված հեռախոսահամարներով կամ դիմել ծառայության կատարող ոստիկաններին։ Ոստիկանությունը հավաստիացնում է, որ ոչ մի ահազանգ անպատասխան չի մնա, ցանկացած իրավախախտում կարժանանա համաչափ արձագանքի։ Այս պահին մեդիակենտրոնի հյուրն է Հայաստանի Հանրապետության ոստիկանության իրավաբանական վարչության պետ, ոստիկանության գնդապետ Թաթուլ Պետրոսյանը։ Շնորհակալություն այսօր լարված օրը մեր շրավերը ընդունելու և ստուդիայում հյուրընկալելու համար։ Ես խնդրեի պարոն Պետրոսյան նախ տեղեկացնել, թե ինչով է զբաղվելու ոստիկանության հրամանով ստեղծված այս խումբը և արդյոք արդեն ստացել եք ահազանգել նախընտրական խախտումների վերաբերյալ։ Շնորհակալություն հրավերքի համար։ Ես նախ կցանկանայի ներկայացնել այն բազմաբնույթ և բազմաբովանդակ միջոցառումները, որը ոստիկանության կողմից իրականացվում է երևանյան ավական ընտրությունների բնական ընթացք ապահովելու համար։ Ինչպես դուք նշեցիք, ոստիկանության պետի հրամանով արդեն ստեղծվել է համակարգող խումբ, և համակարգող խումբին է հանձնարարվել կատարել մի շարք գործառույթներ հասարակական պատշաճ կարգ կանոն հաստատելու և հասարակական անվտանգություն ապահովելու առումով։ Համակարգող խմբին հանձնարարվել է հատկապես առաջնորդին համակարգել և օրենքով սահմանված ընթացք տալ իրավախախտումների մասին յուրաքանչյուր ահազանգին, որոնք կտրվեն յուրաքանչյուր քաղաքացիներից, ասենք հանձնաժողովի անդամներից, դիտորդներից, ցանկացած լրատվական միջոցներից կամ քաղաքական որևէ ցուցակցություններից կամ շտաբի ներկայացուցիչներից։ Յուրաքանչյուր արձագանք պետք է համակարգվելու միջոցով ուղարկվում է տեղերին անպատասխան ստուգումներ կատարելու համար։ Մեծ ավելի աշխատանք է կատարվել այդ առումով նաև Երևան քաղաքի ոստիկանության ծառայության կողմից, որի վարչապետ պետ Երամանով ելս ստացվել աշխատանքի նախում։ Այսինքն ինչ որ ավելորդ, ավելյալ ուժեր ներգրաված են այս միջոցառմանը, բացի Երևանի ոստիկանության բաժնի աշխատակիցներից, ասենք մարզերից բերվել են ոստիկաններ, որոնք անվտանգության դեպքում ոստիկանությունը միակուր կառույց է, և եթե ծառայության անվտանգություն կա, նաև կարող հարակից տարածքներից և ոստիկանության ուժեր ներգրավեն։ Ես ձեզ տեղեկացնեմ հետևյալը, նախ ոստիկանության գործունեությունը գործնականում տարանջացվում է երկու փուլի՝ նախընտրական քարոզարշավի ընթացքում իրականացվող բազմաբնույթ միջոցառումներ և հենց ընտրության քվեարկության օրը իրականացվող աշխատանքներ։ Դրանք իհարկե հարաբերականորեն անջատվող փուլեր են, դրանք շարունակական ընթացող միջոցառումներ են։ Նախ նախապատրաստական աշխատանքները մինչև ասենք քվեարկության օրը ոստիկանությունը մեծ ավելի աշխատանքներ կատարեց հատկապես հասարակական կազմակերպությունների կամ քաղաքական կուսակցությունների կողմից կազմակերպող հանրահավաքների ժամանակ հասարակական պաշտպանական կարգ ու կանոն ապահովելու ոչ միայն մասսայական հավաքների, այլև նաև բակային հանդիպումների ընթացքում, որի պայմաններում իրապես ապահովվել է հասարակական կարգ ու կանոնը և գրեթե անզանգեր չեն ստացվել չհաշված առանձին մի շարք դեպքերի։ Նույն ոստիկանությունը մեծ ավելի աշխատանք է կատարել քվեարկերպիչների պահպանության տեսանկյունով։ Բոլորը դեռ գիտեք, որ քվեաթերթիկները ընտրատեղամասերը ստանում են ընտրատարածքներից, տեղափոխում ընտրատեղամասեր, համապատասխան սենյակում պահում են, և այդ ուղեկցման աշխատանքները զինված ուղեկցման աշխատանքը իրականացնում է ոստիկանությունը, և ոստիկանությունն է այսօր անցնող ամբողջ գիշեր պահպանել այդ չերքի զվող պահարանները և առավոտյան հանձնել հանձնաժողովի անդամներին, և այդ պահարանների կնիքների հետ կապված, հանձնման ընդունման հետ կապված որևէ
ահնձանգեր չենք ստացել։ Վարդան Պետրոսյան, ես խնդրեի նախ ընտրական փուլում, քարոշչության փուլում իրականացված ընտրակերտիկների վերաբերյալ ոստիկանության գործողությունների մասին ասել։ Ասենք շատ քաղաքական ուժեր հայտարարում էին, որ խախտումներ են նկատել, բարբերաբար վեճեր էին լինում, անգամ բանը հասնում է կռվի, հա, ձեռնամարտի։ Ինչ արդյունք ունեցավ այդ ոստիկանությունը, ինչ ոստիկանությունը ստացել է արդեն 23 ահազանգեր, որոնք ասենք ստացել են տարբեր կուսակցությունների շտաբներից կամ ասենք նույն կուսակցություններում գործող թեժգծերից, եւ 23 ահազանգերը ոստիկանության կողմից ահազանգերով կատարում են համապատասխան ստուգումներ։ Նշված 23-ից 11-ը վերաբերում են ընտրակաշարքներին, 6-ը քարոշչությանը խոչընդոտելուն, մեկական դեպքերը վերաբերում են զանգվածային լրատվության միջոցի գործնական լիազորությունների խոչընդոտելուն, հավաքային մասնակցելուն հարկադրելուն, վերաբերվում է նաև երկու դեպք ծեց և ասենք վիրավորանք վիրավորելու անձանց, որոնց առումով ասենք այդ 23-ից արդեն երկու հարուցված քրեական գործեր ունեն։ Այսինքն 23-ից միայն երկուսն է դեռ հարուցված քրեական գործեր։ Այո, դեռ մնացած հարկերը ստուգվում են, այո, եւ հարուցված քրեական գործերից մեկը դա 17 հոդվածով է քրեական օրձրքի մարմնական վնասված թեթև աստիճանի պատճառելու վերաբերյալ, եւ մեկը Նորքի տարածքում զանգվածային լրատվամիջոցի գործնականությունը խոչընդոտելը քրեական օրձգրքի 164 հոդվածով հարուցված քրեական գործ։ Իսկ եթե այդ հարուցված քրեական գործերը վերաբերում են կոնկրետ քաղաքական ուժի, դա չի կարող ազդել, այսինքն այդ ուժի կոնկրետ ներկայացիչը դուրս մնալ ընտրապայքարից կամ այդպիսի հետևանք ունենալ, թե սպասում եք մինչև ընտրությունները ավարտվեն նոր ընթացք տրվի գործերի։ Ոչ, ոստիկանությունը սպասելու խնդիր չունի, ինչ տեսանկյունից, եթե մենք ակնհայտ հանցագործության կատարման փաստում ենք, անկախ նրանից դա կլինի թեկնածու թե ոչ, նրա նկատմամբ իրավական դասակները պետք է կիրառվեն։ Մենք այս դեպքերով դեռևս ապացուցված կոնկրետ անձկողմից մեղադրանք առաջադրելու խնդիրներ դեռևս չենք հասել, ուսումնասիրությունը ստուգումներ այդ առումով կատարվում են։ Ես կարևոր եմ մի հանգամանք ևս, որ ոստիկանության ծառայությունը այսօր, որ իրականացվում է 464 ընտրատեղամասերում, ոստիկանության պետի հանձնարարությամբ ծառայությունը իրականացնում են ոչ պակաս 5 ոստիկանության ծառայողներ, որը ղեկավարում է ավագ սպան, և յուրաքանչյուրին հանձնարարվել է պատշաճ և օրինական վարկածից դրսևորել յուրաքանչյուր քաղաքացու և կուսակցության նկատմամբ, անկախ նրա քաղաքական դիրքորոշումից կամ հայացքներից։ Մենք տեղեկություն ունենք, որ դատախազությունում այս ընտրությունների ընթացքում չի բացվել հատուկ խումբ, չի գործում ուսումնասիրություն կատարելու։ Այս դեպքում դուք համագործակցում եք դատախազության հետ, թե միայն ոստիկանությունն է ակտիվ։ Չէ, իհարկե, դատախազությունը ևս այսօր ամբողջ օր աշխատանքային օր է իրենց համադիտվում, հատկապես Երևան քաղաքի տարածքային ստորաբաժանումներում, և համագործակցությունը արդեն կատարվում է ոստիկանության տարածքային և դատախազության տարածքային մարմինների հետ համատեղ, բայց ոստիկանությունում կենտրոնացված համակարգող խմբի միջոցով ամբողջությամբ վերլուծում և ներկայացում է հանրության, ինչպես և այսօր ես փորձում եմ ներկայացնել։ Գիտեք, ընտրությունների քվեարկության ժամից անցել է 2 ժամ, և արդեն իսկ կան որոշակի ազանգեր ընտրատեղամասերի դիմաց մարդկային կուտակումների վերաբերյալ, որտեղ կարծես թե ոստիկանությունը առանձնապես ակտիվ չի միջամտել։ Նման դեպքերում ինչ պետք է անի քաղաքացին կամ ընտրական հանձնաժողովի նախագահը, եթե տեսնում է, որ կուտակում կա, բայց ոստիկանությունը չի միջամտում։ Հիմա նման ասենք տեղեկություն դուք ասում եք, որ կա, եւ ես ձեզ խնդրում եմ, առաջարկում եմ յուրաքանչյուր նման տեղեկություն անմիջապես պետք է ահազանգեր համակարգող խմբին, ոստիկանության Երևան քաղաքի թեժգծին, եւ համոզված եղեք, որ արագ կարձագանքվի։ Եթե ոստիկանության ծառայողը իր ծառայությունը կատարելու ընթացքում չի կատարել իրեն վրա դրված պարտականությունները, հետևաբար նա կենթարկվի պատասխանատվության։ Ավելին ասեմ, դեռևս 2012 թվականի ազգային ժողովի ընտրությունների ժամանակ ոստիկանության կողմից մշակվեց ուղեցույց ոստիկանության գործունեությունը հավաքներություն ընտրությունների ժամանակ, և յուրաքանչյուր ոստիկան արդեն իսկ տիրապետում է այդ ուղեցույցին, որտեղ պարզ հասարակ մարդկային լեզով գրված է օրենքի կիրառման մեխանիզմները։ Ընդհանուր վերջերս ոստիկանության պետի կողմից անցկացված խորհրդակցություն, որտեղ առավելապես խիստ տրվեց նման մոտեցումները, որ բացառել կուտակումները, նույնիսկ առավելապես հանձնարարվեց, որ կուսակցությունների շտաբների դիմաց ևս անկանոն կայանումներ չկիրառեն և նման ուժի դեմոնստրացիաներ չիրականացվեն։ Իսկ վերապատրաստման ինչ-որ դասընթացներ, այդ կարգի բաներ իրականացվել են, շարքային ոստիկանը տիրապետում է, ուզում եք ասել 100%-ով իր գործառույթների։ Ես բավականին համոզված եմ ասում այն առումով, որ յուրաքանչյուր ոստիկանի գիտելիքները ստուգելու ընթացքում նպատակով նույնիսկ իրականացրել ենք ստուգարկները։
Մենք դեր համոզված ենք, որ մենք տիրապետ ենք։ Առավել ևս ներողություն, որ մենք ավակ սպաներ ենք յուրաքանչյուր տեղին ծառայության մեջ ներգրավել, որպեսզի առավելապես պատշաճ կարգ կանոնապահովի։ Իսկ նախորդ ընտրությունները նախագահի 2012 թվականի ինչ ցույց տվեցին, հասարակությունը այնուամենայնիվ վստահում է ոստիկանությանը ձեր գնահատմամբ, ձեր իրականացրած մոնիտորինգի արդյունքում։ Ես կասեի ոչ միայն մեր գնահատմամբ, այլև բազմաթիվ արդեն գնահատականներ են հնչել, որ վերջին տարիների ընթացքում, հատկապես վերջին տարվա ընթացքում, ոստիկանության նկատմամբ իրոք կա հասարակական վստահություն։ Իհարկե այսօրվա մեծ աշխատանքներ դեռևս պետք է կատարեն, և այսօր էլ մենք ստանում ենք ահազանգեր, այն համոզվածությամբ են ահազանգում ես, որ իրոք իրավական և պատշաճ գնահատականի կարժանան։ Շատ շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոնի հյուրն էր ոստիկանության իրավաբանական վարչության պետ, ոստիկանության գնդապետ Մեսրոպ ոստիկանության գնդապետ պարոն Թաթուլ Պետրոսյանը, ներողություն։ Շարունակում ենք թողարկումը, և այս պահին իմ գործընկերը կներկայացնի դիտորդների թվի վերաբերյալ ինֆոգրաֆիկան, խնդրեմ կայունության։ Բարև ձեզ, ես Կարինե Յունեսյանն եմ, ինք այժմ կներկայացնենք ձեզ հանրային լրագրության ակում ՀԿ-ի մեդիակենտրոն նախաձեռնության պատրաստած ինֆոգրաֆիկան, Երևանի ավականու ընտրությունների ժամանակ դիտորդություն իրականացնող կազմակերպությունների թվի վերաբերյալ։ Ինֆոգրաֆիկան ներառում է 2009 թվականի Երևանի ավականու ընտրություններին դիտորդակություն իրականացրած կազմակերպությունների թվային տվյալները, ինչպես նաև 2013 թվականի թվային տվյալները, որից պարզ է դառնում, որ այս տարի ակնհայտորեն մեծացել է դիտորդների թիվը և բոլոր ընտրատարածքները ծածկված են լինելու դիտորդները։ Այժմ ներկայացնեմ այդ կազմակերպությունները։ Նշենք, որ միայն մեկ միջազգային կազմակերպություն է ներկայացված՝ Եվրոպայի տեղական ու տարածքային իշխանությունների կոնգրես 12 դիտորդով, Համահայկական երիտասարդական ասոցիացիա 1544 դիտորդ, Տնտեսական և սոցիալական իրավունքի կենտրոն 1048 դիտորդ, Էրեբունի համայնքների զարգացման կենտրոն 878 դիտորդ, Կյանք մարդու իրավունքների քաղաքականության և հումանիտար պրոբլեմների միջազգային ասոցիացիա 848 դիտորդ, Տարածքային համաչափ զարգացում համայնքային զարգացման ՀԿ 777 դիտորդ, Հարմոնիա ՀԿ 160 դիտորդ, Transparency International հակակոռուպցիոն կենտրոն 134 դիտորդ, Քաղաքացիական հասարակության ինստիտուտ 123 դիտորդ, Շահեն 131 դիտորդ, Մարտունու կանանց համայնքային խորհուրդ 90 դիտորդ, Տարածքային զարգացման և հետազոտությունների կենտրոն 120 դիտորդ, Հայաստանի Հելսինկյան կոմիտե 94 դիտորդ, Ժողովրդավարական կրթության հայկական կենտրոն Սիվիտաս 94 դիտորդ, Արմավիրի զարգացման կենտրոն 85 դիտորդ, Կալյաս ժողովրդավարության աջակցություն 85 դիտորդ, Հաղթանակի զավակներ 70 դիտորդ, Կարողություն և զարգացում հանուն քաղաքացիական հասարակության 77 դիտորդ, Ընտրական համակարգեր կենտրոն 60 դիտորդ, Հաղթանակի զավակներ 70 դիտորդ, Երիտասարդական ակումբների դաշնություն 38 դիտորդ, Իրավակերտ հասարակություն 50 դիտորդ, Ժողովրդավարություն և ընտրական գործընթացներ 36 դիտորդ, Հայաստանի ասորական կազմակերպությունների Խայաթթա ֆեդերացիա 32 դիտորդ, Իրավունքի Եվրոպա միավորում 13 դիտորդ, Շնացնենք մեր գյուղը 10 դիտորդ, Միջմշակութային երկխոսության, Ժողովրդավարության և խաղաղության երիտասարդական ակումբ 9 դիտորդ և Ունիսոն ՀԿ 7 դիտորդով։ Նշենք, որ մեդիակենտրոնը պատրաստել է ևս 4 ինֆոգրաֆիկա, որոնք կներկայացնենք օրվա ընթացքում, ինչպես նաև օրվա ընթացքում կպատրաստվի նոր ինֆոգրաֆիկա ընտրությունների ընթացքի վերաբերյալ։ Կհանդիպենք ժամը 11:00-ին և մեր հյուրը կլինի քաղաքական մեկնաբան Դավիթ Պետրոսյանը։